Ադրբեջանական հակին ազգ լրատվամիջոցի գլխավոր խմբագիր Էյնուլլա Ֆաթուլլաևը Բերձոր և Աղավնոյ է այցելել, ներկայանալով որպես միջազգային կազմակերպության անդամ։ Աղավնոյի համայնքի ղեկավարն ասում է, կասկած չեր կարող լինել, որ ինքը ադրբեջանցի է։ Ռուս խաղաբահների զորքով, զենքով, զինամթերքով ես զարմացա, նույնիսկ մեր լրակրողներին չէին տոնում, այդ օրը չէին տոնում, հիմա միանգամից ես տենց հայացքից վերլուծեցի, որ իրանք ռուս լրակրողներ գտնեն։ Ոչ մեկը չէր իմացել ինքը նախտուրք է ու ներգացավ իբրև, և մենք հարցեր ենք տվել, հիմա մամուլով կրում են, չեն էլ մտածել հարցան, չէ, մենք հարց տվինք, որ որ դեղի լրատվականն է, ինչ է, և ես դեղում դեն ծերով էլ եմ անում, ասում մի նգարեք, վիդեոյի մեջ են երևում է, մի խոսքով ասում է եվրո և այլն և այլն։ Համացանցը տարբեր գրառումներով էր լի, կապված համայնքապետի հետ, այնտեղ մեր բնակիչների հետ, պետք է հստակ այսպես հասկանալ, որ այդ բնակիչները չէին կարող գուշակել, հա, թե այդ լրագրողը ով է, որտեղից է։ Բերձոր և Աղավնոյ այցելելու համար որևէ ընթացակարգ չկա, երբ լրատվամիջոցը պետք է դիմի քաշաթաղի շրջվարչակազմ ու թույլտվություն ստանա նկարահանում անելու համար։ Շրջվարչակազմի ղեկավարի խոսքով միայն ռուս խաղապահ ուժերն են տեղեկացրել, այն էլ ոչ լրագրողի համար։ Միանշանակ տեղյակ եմ եղել, որ ադրբեջանցիները մուտք են գործելու Աղավնոյ, բայց տեղեկ չենք եղել, որ լրագրող է լինելու։ Ինձ ռուսական կողմը տեղեկացրել է, որ այնտեղ լինելու են զինվորականներ և ընդհանրապես ինչ-որ շինարարներ, որպիսի հասկանան հետագայում ինչ են անելու, ինչ գործընթաց է լինելու։ Ֆաթուլլաևը, Անդրանիկ Նուդաշնակները պատրաստվում են Ադրբեջանի հետ վերջին մարտին, վերնագրով հոդվածում աղավաղել է տեղի բնակիչների ու համայնքի ղեկավարի հետ ունեցած հանդիպման խոսքերը։ Հարցերը որ տվել է և չեն սփրել, խոսում է խաղաղության մասին, գաբրենք խաղացի, այո, այս ձևով գաբրենք, չեմ ուզում այդ դաժանպաների մասին խոսամ, ոնց գաբրենք թուրքերի հետ, ու չեն սփրել, իրանց ինչ ծերնդույ այդ ենտերը, մի քանի կադր, հետո ենք իմացել մեր համակյուղացիներից, հետո արդեն զանքեր եկավ ու սկսան վիդյոներ ուղարգել, այդպես ենք իմացել, հիմա ոնց առնում, ասենք ռուս խաղաբահները ինչ, ոնց կարան հիմնավորել այս թուրքի մուտքը, այստեղ նկարահանումը, որ արգելում է հայկական լրատվականի։ Լրատվամիջոցների ներկայացուցիչների մուտքը ռուս խաղապահների կողմից սահմանափակվել է նաև այսօր։ Արցախի հանրային հեռուստատեսության նկարահանող խումբը ևս չի կարողացել մուտք գործել Աղավնոյ։ Աննա Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլրատվական։